Սև լճի հատվածի մեր դիրքերում ադրբեջանական զինուժը շմոն է անում, կներեք այդ բառի համար, ստուգում է մեր զինվորներին, մեր դիրքապահներին, 2 օրից ավելի սնունդ թույլ չեն տալիս, այսքան նախատեսված իրանց որոշած չափից ավելի փամփուշտ թույլ չեն տալիս եւ ըստ էության մեր զինվորները, մեր դիրքապահները ըստ էության գերեվարման մեջ են Սև լճի հատվածում, այսինքն Ադրբեջանի նախիրը վերահսկում է հայկական զինված ուժերը Իշխանասարի այդ հատվածում։ Ես ամեն օր, որ կյանքում չեմ բացել այս իշխանության պաշտոնական որևէ կայք, բացում եմ պաշտպանության նախարարության կայքը, այն հույսով, որ այս ահասարսուռ տեղեկատվությունը կհերքվի, որ չկա նման բան, որ հնարավոր չի նման բան, որ մեր զինվորին թույլ տա անցնել իր ծառայությունը կատարելու ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչները, բայց ես չեմ տեսնում հերքում։